das erst kommt, nicht? Gang. Genau, das kommt jetzt ins was noch weiter. Lass du marchest, check schon, Mima. Ajo. Marchest du gehst? Schade. Es auch checkt, er war es gesellen March geschell, ich war es gesellen March in Geruzion an, el. Aber er war ein Marchet, Marchel, ne? Marche. Ah? Aber im Marchgang, du musst Tari und ich mecken es geschell. Gstatzi kaua, du nennst Marz Jana, tschüss. Wor Jana Chuma, musst Tarva, Tarva, Lavagun, Jerk Chuhun. Lauf, gang ist dran. Pupupitup. Barev Zez, Barev Zez, Barev Zez! Zez 20 vor Bana Pochfeld. Hishek, Kamil Blogger, Ida Kashin Chipochum. Jetzt herum Kamil Blognen. Friday Night Club նստած բառնի ստոյկի մոտ իմ համար մարտինի եմ յորգանցում, մեկ էլ մի պաչկա պարսիկս ես ծորալով գալիս են վրես, չվախեցա, դե ժամանակին էլ հարբած փղերն էին տենց եկել մեր վրա, չվախեցանք, չերկնչեցինք, ասցի սրանց հանդեպ ես մի հատ բարոյական հաղթանակ տանեմ, մեկ էլ սրանցից ամենաքաջազնունին մոտեցավից, թե բա սալամ Կամիլ, բյոչենդա զիզա, խոջա մեխիր, խոջա մոխուր. Ասի լսի, այ մոբարակ, կեզ որ թողել են սահմանն անցնես, այդ չի նշանակում, որ չափ ու սահմանն էլ կարաս անցնես, մեր միջև դիվանագիտական հարաբերություններ են ոչ թե անկողնային, կտանեմ տղմուտ գետի աճապը, ծարավ հետ կբերեմ, մեկ ասեցի մի երկու կծու թթու խոսք էլ ավել ասեմ, մեկ էլ հիշեցի, որ կծվից սրանց ախորժակը բացվում, ասի լավ է, թողեմ թող գնան, վերջը, ես վերջիններիս ճանապարում եմ, պարզվում է, որ դրանք վերջիններս չեն, նախավերջիններս են, վերջիններս չորս հնդիկ ուսանող են, սրանց էլ միջև հասցնում ես ասես չէ, մի յոթ հատ պար ես նայում, ութ հատ երգ ես լսում, որ մեկին էլ խոսացնում ես, ասում Աշոտյանը մեր աղբերն է, ասում եմ լսեք, ես ձեզ հետ չեմ ուզում ոչ մի տեսակի հարաբերություններ սկսել, որովհետև ուսումնական տարվա վերջում կարող է պարզվի, որ քուրու աղբեր ենք, որովհետև Աշոտյանը մեր աղբերն էլ է. Այն օրը գագիս հետ խմած գնացել էինք կինո, չեք պատկերացնի գագս խմած ինչ կինո է. Վերջերս հետս այս տարօրինակ բաներ ա տեղի ունենում, ասենք հայկական երգեր եմ լսում նեղվում եմ, ռուսական երգեր եմ լսում աստաչրծում եմ, Արտասահմանյան երգեր եմ լսում շնանում եմ, շանանուն եմ լսում փետը ձեռս եմ վերցնում. Ես հասկացել եմ Մաքսային միության իմաստը որն է, որ վերջապես ՀՀԿ տատին պսակեն Լենին պապիի հետ. Վայ Կամիլ, վայ, չմեռնես դու, որ գրեն Կամիլ ժիլ, Կամիլ ժիվ, Կամիլ բուդիտ ժիտ. Առավոտյան հանրահավաքն եմ վերլուծում, ու ինչ հասկացա, որ առաջինը սովորական էր, երկրորդն արդեն ուղիղ ետ էր, մտածում եմ, որ սենց գնալով զարգանա, երրորդ միտինգի պրեմիերան կինոթատրոնների էկրաններին են ցուցադրելու, որ գոնե նախորդ երկուսի փողը հանեն. Անցած ճամփան, չեմ անցնի երբեք երկրորդ անգամ, բայց Քրիստինե Պեպելյանին հազար անգամ էլ լսեմ, չեմ ձանձրանա. Վայ, աստղ ընկավ, տեսնես հայկական շոու բիզնեսից, հա? Բայց ինչ չամիչ երեխայա, չէ? Այն որ ասում են մախմուր աղջիկ տոչնի ես երեխենա. Մի հատ ընկերուհի ունայ լեննականցի, ասում էր բադայնական են հանդիպում, մարդիկը դոր համար էլ հրաժեր սկուտան. Սպասեք կատվինս փոխեմ, տեսնեմ ինչի մասին ա երգում. Վայ, Լուսան Փոփի պես աղջկա անգլերեն տարբերակն ա.
Բայ, ոնց եմ սիրում ես forever bar-ը, ինչ երկեցի կա, չէ, ոնց որ հայրենում կոմպլեքսավորվածությունը։ Did I live without you? Բախ, էլի Քրիստինե Պեպելյանը, Պեպելյանին երբ տեսնում եմ, ինձ համար բարի լույս է բացվում։ Till all the stars fall from the sky, I'm gonna love you only until the world Վայ, ընգավ հորպորը։ Հասկացանք հերն ես, բայց այդ ոնց ես թևից կաշում, ոնց որ վատ կապով կինո կաշելուց լինես։ Բակում մաթեմի գրքով պիկնիկ անում։ Սուրջայիք պատվիրել, բայ, ձերը չէր։ Ես լավ չի տուֆով խպի։ Ես կգժվեմ, եթե վերջում պարզվի, որ Ռոմեո Ջուլիետն էին սրանք։ Մոնտեկի ու ոտով դեպի Կաբուլետի։ Պյութագորասի թեորեմը փաթաթի լավաշի մեջ կեր։ Այստեղ ոնց որ եվրոպացի լինի։ Զգացիկ ռսացավ։ Ահա, գերմանացավ։ Փորացավ ու հեռացավ։ I'm gonna love you only until the world stops turning around. Ձերքը պաչեց, ավել ճիշտ ձերքից գնաց։ I promise now and evermore till the end of Չի պետք է այս տղոն ուզի, կրվի ժամանակ անկապ, վազմեր ես կողմ, վազմեր են կողմ, վազմեր ես կողմ, վազմեր են կողմ։ Վայ, էլ ինգավ հորպորը։ Վայ, Կամիլ, վայ, չմերնես դու Քրիստինե Պեպելյանի հաջորդ տեսահոլովակում, դու պսակվես։ Այ, եղեցի լույս բացվի մեր շոու բիզնեսի գլխին։ Այն օրը հայկական շոու բիզնեսի մասին էի մտածում, մեկ էլ ժամանակ լույսի մարդ եկավ, հա, վային գավ դրբի տակ։ Ես մի բան եմ հասկացել, որ մեր երկիչները իրանց ընենց պետք ա պահեն բեմում, որ երկրպագուները ոչ միայն ծապ տան ու լայք տան, այլ պետք եղած տեղը տոկոսով փող տան։ Հրաշեք, մտքովս մի հատ բան ասում, չգիտեմ, ասեմ թե չէ։ Այն օրը Մայքլ Քոթանջանին էի հիշել, նենց էի նեղվել, հազիվ մոռացել էի։ Ամսվա վերջ բալկոնից կախված են, մեկ էլ ինքնագնահատականը սնգավ, մեկ ասեց իջնեմ, բարձրացնեմ, մեկ էլ ասի ես իրա մակարդակին չեմ իջնելու։ Չէ, այդ վարկյանին դուրս խփեցին, վերցրեցի, ասում եմ, ով ա, բաթե կբացեք, աղբի տղեն ա, բացեցի, տեսա նորմալ էլ տղա էր։ Փողը տվեցի, ինքնագնահատականը բարձրացավ, գնաց։ Բայց մի շաբաթա ոստիկանությունից դուրս են ծեցում, ասում եմ, լսեք, ինչ կան ուզում եք, ծեցեք, մեկա դա պրիզնատ եկողը չի։ Նա որ խոսացող լիրեն, հիմա վաղուց էր խոսացել։ Եկ մի բան հարցնեմ, էլի, ես նման եմ լիժայշի պալիցեսկո։ Իսկ այս այնց, չէ ճիշտ հասկացեք, ուղակի ես վերջերս հենց փողոց եմ դուրս գալիս, ով ինձ տեսնում տորմուզ ա տալիս։ Դիմում եմ բոլոր նրանց, ովքեր իրանց վերևի հարկից չեն օգտվում։ Այ մարդ, ռայոնից լիքու սանողներ կան, գոնե վարձով տվեք իրանց, վեշերը կդնեն ատեղ։ Եվ արիվաս, վերադարձ, վերադարձ, ես էլի հետագնացել հրաստով։
Ես երբեք քո արչև իմ հոգին չեմ բացել։ Վախ, ես պարզ լիճնա, ոնց չեմ սիրում, որ պարզ լճի մոտ բարդ երկեր եմ երկում։ Այ, ապրի Եվան, հարգում եմ կարմրի ընտրությունը, համել ասում են, որ կարմիրը լավ ավերջույթներին։ Քեզ ասում եմ լսիր, որ երբեք էլ դու ինձ չես սիրել, բայց հիմա արդեն ուրիշ եմ ես։ Այ, օպերատոր ջան, չեք տեսնում, այս աղջիկը կադրում չի տեղավորվում, կրանով նկարեք, կրանով, վերևից ներքև, վերևից ներքև։ Ինչ որ կար, թողնում եմ անցյալ։ Ահ, Եվա, Եվա, Շամշյանի գործին խփեց, մինուտնի տալիս ալուսանկարը, ինչ ասցի մինուտնի, որ մի բարել Եվան հասկանա։ Ես երբեք քո արչև իմ հոգին չեմ բացել, ինչ որ կա… Ահ, Գիմբան բացել ես, հոգիդ բացում ես, ինչ անես։ Մեկա մոտըտ լավ աստացվում, էլի մի հատ քիթս նկարի թող դզվի, իզուր չնգնեմ դանակի տակ։ Սենց որ շարունակվի, առանց Կեսարյան ծնունդել կընդունես։ Եվա ջան, մի հատ սելֆի էլ արա, թող քո զիբարն էլ բացվի, էլի։ Այս ժողովրդին մի քիչ խղճա, մի քիչ խնայի, մեր ժողովրդի համար շատ այս ժողովրդ ջան, ձեզ չտվա, որ աղոթում եմ, եվ արիվասի հետ եմ խոսում։ Իմ նոր կանցնեմ ես առանց քեզ։ Վայ, դոշին հարավային Ամերիկայի քարտեզնա, ինչ սիրուն ա։ Քարտեզն էլ չլնի, շատ սիրուն ա։ Նոր մի կյանք ու վերա ուշտալիս են իլի։ Ասմա երգի տեքստի մեջ անվա չմուշկ բարն ա եղել, չի կարողացել արտաբերի, որոշել ա հակնի։ Անջելինա Ջոլին էլ ա խաղում ես կլիպում։ Չէ, Եվանա, ինչ լավ ա սիրուն լինելը, դեռ փողոց դուրս չեկած բոլոր մեքենաները կանգնում են։ Иногда я думаю, что люблю я тебя, и тогда кажется, что я сошла с ума, и потому что ты наконец и пришел. А так вот я вай хайрен и цват чер. Это с ботой тормозная речь пахи, зато вот это каука. Նայք, ոտքերն ենքան երկարա, որ հասնում ա դիմացի մոտոին։ Գեղեցիկ է Երևանը, նամանավանդ վերտալյոտի կադրից։ Պարզլիչ, բարդ պատասխան։ Ես միշտ ասել եմ, կարևոր է մարդու հոգին մաքուր լինի, և ռուսերենը։ Ես վերջերս Եվային տեսա, ասի Եվա ջան, այդ ինչեր են գրում քո մասին, ասեց Յանիվ կուրսի, ասում եմ, դե հա իհարկե, այսքան ժամանակ վերևներ հումով ա տեղյակ եղել, թե ժողովուրդն ինչ ասում իրանց մասին։ Դե սիրելիներս, բաժանորդն ավարտեց իրեն հատկացված ժամանակը և շատ շուտով կգտնվի ռադիո ծածկույթի դուրս։ Պակա պակա։
Վայ Կամիլ, վայ, չմեռնես դու Քրիստինե Պեպելյանի հաջորդ տեսահոլովակում դու պսակվես։ Այ, եղեցի լույս բացույ մեր շոու բիզնեսի գլխին։ Այդ օրը հայկական շոու բիզնեսի մասին էի մտածում, մեկ էլ ժամանակ լույսի մարդը եկավ, հա վային գավ դրբի տակ։ Ես մի բան եմ հասկացել, որ մեր երգիչները իրանց ընենց պետք ա պահեն բեմում, որ երկրպագուները ոչ միայն ծապ տան ու լայք տան, այլ պետք եղած տեղը տոկոսով փող տան։ Հրաշեք, մտքովս մի հատ բանը անցնում, չգիտեմ, ասեմ թե չէ։ Այն օրը Մայքլ Քոթանջանին էի հիշել, ընենց էի նեղվել, հազիվ մոռացել էի։ Ամսվավերջ բալկոնից կախված են, մեկ էլ ինքնագնահատականը սնգավ, մեկ ասեց իջնեմ, բարձրացնեմ, մեկ էլ ասի ես իրա մակարդակին չեմ իջնելու։ Վերջը, այդ վարկյանին դուրս խփեցին, վերցրեցի ասում եմ ով ա, բաթե կբացեք աղբի տղեն ա, բացեցի տեսա նորմալ էլ տղա էր։ Փողը տվեցի, ինքնագնահատականը բարձրացավ, գնաց։ Բայց մի շաբաթա ոստիկանությունից դուրս են ծեցում, ասում եմ լսեք, ինչ կան ուզում եք ծեցեք, մեկա դա պրիզնատ եկողը չի, նա որ խոսացող լիրեն, հիմա վաղուց էր խոսացել։ Երեխեք, մի բան հարցնեմ էլի, ես նման եմ լիժայշի պալիցեսկու, իսկ այս այնց, չէ ճիշտ հասկացեք, ուղղակի ես վերջերս հենց փողոց եմ դուրս գալիս, ով ինձ տեսնում տորմուզ ա տալիս։ Դիմում եմ բոլոր նրանց, ովքեր իրանց վերևի հարկից չեն օգտվում։ Այ մարդ, ռայոնից լիքու սանողներ կան, գոնե վարձով տվեք իրանց, վեշերը կդնեն ատեղ։ Եվ արիվաս, վերադարձ, վերադարձ, ես էլի հետագնացել ռաստով։ Ես երբեք քո առջև իմ հոգին չեմ բացել։ Վախ, ես պարզ լիճնա, ոնց չեմ սիրում, որ պարզ լճի մոտ բարդ երգեր են երգում։ Այ, ապրի Եվան, հարգում եմ կարմրի ընտրությունը, համել ասում են, որ կարմիրը լավ ա վերջույթներին։ Ձեմ, լսեք, ես ձեզ հետ չեմ ուզում ոչ մի տեսակի հարաբերություններ սկսել, որովհետև ուսումնական տարվա վերջում կարող ա պարզվի, որ քուրու աղբեր ենք, որովհետև Աշոտյանը մեր աղբերն էլ ա։ Այն օրը Գագիս հետ խմած գնացել էինք կինո, չեք պատկերացնի Գագս խմած ինչ կինոյա։ Վերջերս հետս ընենց տարօրինակ բաներ ա տեղի ունենում, ասենք հայկական երգեր եմ լսում, նեղվում եմ, ռուսական երգեր եմ լսում, աստաչրծում եմ, Արտասամանյան երգեր եմ լսում, շնանում եմ, շանանուն եմ լսում, փետը ձեռս եմ վերցնում։ Ես հասկացել եմ Մաքսային միության իմաստը որն ա, որ վերջապես ՀՀԿ տատին պսակեն Լենին պապիի հետ։ Վայ Կամիլ, վայ, չմեռնես դու, որ գրեն Կամիլ ժիլ, Կամիլ ժիվ, Կամիլ բուդիտ ժիտ։ Առավոտյան հանրահավաքն եմ վերլուծում, ու ինչ հասկացա, որ առաջինը սովորական էր, երկրորդն արդեն ուղիղ ետ էր, մտածում եմ, որ սենց գնալով զարգանա, երրորդ միտինգի պրեմիերան կինոթատրոնների էկրաններին են ցուցադրելու, որ գոնե նախորդ երկուսի փողը հանեն։ Անցած ճամփան, չեմ անցնի երբեք երկրորդ անգամ, բայց Քրիստինե Պեպելյանին հազար անգամ էլ լսեմ, չեմ ձանձրանա։ Վայ, աստղ ընգավ, տեսնես հայկական շոու բիզնեսից, հա։ Բայց ինչ չամիչ երեխայա, չէ։ Այն որ ասում են մախմուր աղջիկ տոչնի ես երեխենա։ Դե
ընդյատ ընկերուհին այլ են, նա կանցի ասում էր բադայնական են հանդիպում, մարդիկը դոր համար այլ հրաժեր սկուտան։ Սպասակ կայդվինս պոխեմ տեսնեմ ինչի մասին այ երկում։ Վայ, լուսան պոպի պես աղջկա անգլեր են տարբերակնա։ Քեզ ասում եմ լսիր, որ երբեք էլ դու ինձ չես սիրել, բայց հիմա արդեն ուրիշ եմ ես։ Այ օպերատոր ջան, ճեք տեսնում ես աղջիկը կադրում չի տեղավորվում, կրանով նկարեք, կրանով, վերևից ներքև, վերևից ներքև։ Ինչ որ կար թողնում եմ Ահ, Եվա, Եվա, Շամշյանի գործին խփեց, մինուտնի տալիս ա լուսանկարը, ինչ ասցի մինուտնի, որ մի բառ էլ Եվան հասկանա։ Ես երբեք քո առջև իմ հոգին չեմ բացել, ինչ որ կա… Ահ, գիմբան բացել ես, հոգիդ բացում ես, ինչ անես։ Մեկա մոտըտ լավ աստացվում էլի, մի հատ քիթս նկարի թող դզվի, իզուր չնգնեմ դանակի տակ։ Սենց որ շարունակվի առանց Կեսարյան ծնունդել կընդունես։ Եվա ջան, մի հատ սելֆի էլ արա, թող քո զիբարն էլ բացվի էլի։ Այ խնդրում եմ, այս ժողովրդի մի քիչ խղճա, մի քիչ խնայի, մեր ժողովրդի համար շատ այս մտվարությունները ձեզ մանելի պատրաստ չի։ Ձեզ չտվա, որ աղոթում եմ, եվ արիվասի հետ եմ խոսում։ Վայ, դոշին հարավային Ամերիկայի քարտեզնա, ինչ սիրուն ա։ Քարտեզն էլ չլնի, շատ սիրուն ա։ Նոր մի կյանքով վերադարձս, ուշ տալիս են իմ։ Ազմա երգի տեքստի մեջ անվաճ չմուշկ բառն ա եղել, չի կարողացել արտաբերի, որոշել ա հագնի։ Անջելինա Ջոլին էլ ախաղում ես կլիպում։ Չէ, Եվանա, ինչ լավ ասիրուն լինելը, դեռ փողոց դուրս չեկած բոլոր մեքենաները կանգնում են։ Иногда я думаю, что люблю я тебя, и тогда кажется, что я сошла с ума, и потому что ты наконец-то пришел. А так вор я вай хайрен и цват чеш. Ես կոններ կանք, կնար ես խմայց ինձ տվասնը վերա։ Լսի, դու մարջ ես, չէ կշում հիմա։ Այո։ Մարջիցըտ գող ես։ Շատ։ Ես աղջիկները, որ սկսել են մարջ կշել, ինչ որ սկսել են մարջի ընկերություն անել։ Կարևորը մարջըտ մարջ լնի։ Մարջը։ Արի մարջ կանք, դու մյուս տարի ուրիշ մեքենա ես կշելու։ Կստացի կարողա դու նենց մարդ ճանաչես, որ ճանաչումա մյուս տարվա տարվա լավագույն երգչուհուն։ Լավ կյանքս թրա։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Ձեզ թվաց ինչ-որ բան ա փոխվել, հիշեք, Կամիլ բլոգը իր կաշին չի փոխում։ Եթերում Կամիլ բլոգն եմ։ Friday Night Club-ում նստած բառնի ստոյկի մոտ իմ համար մարտինի եմ յորգանցում, մեկ էլ մի պաչկա պարսիկ սենց ծորալով գալիս են վրես, չվախեցա, դե ժամանակին էլ հարպած պղերն էին տենց եկել մեր վրա, չվախեցանք, չերկնչեցինք, ասցի սրանց հանդեպ ես մի հատ բարոյական հաղթանակ տանեմ, մեկ էլ սրանցից ամենակ հաջազնունին մոտեցավից, թե բա Սալամ Կամիլ, Բյոչենդա Զիզա, խոջամ էխիր, խոջամ օխուր, ասցի լսի, այ մոբարակ, կեզ որ թողել են սահմանն անցնես, այդ չի նշանակում, որ չափու սահմանն էլ կարաս անցնես, մեր միջև դիվանագիտական հարաբերություններ են ոչ թե անկողնային, կտանեմ տղմուտ գետի աճապը, ծարավ հետ կբերեմ, մեկ
Մեկ ասեցի մի երկու կծու թթու խոսք էլ ավել ասեմ, մեկ էլ հիշեցի, որ կծվից սրանց ախորժակը բացվում, ա, ասի լավ է, թողեմ թող գնան, վերջը, ես վերջիններիս ճանապարում եմ, պարզվում ա, որ դրանք վերջիններս չեն, նախա վերջիններս են, վերջիններս 4 հնդիկ ուսանող են, սրանց էլ միջև հասցնում ես, ասես չէ, մի 7 հատ պար ես նայում, 8 հատ երկ ես լսում, որ մեկին էլ խոսացնում ես, ասում Աշոտյանը մեր ախպերն ա, Այ, ոնց եմ սիրում ես forever բարը, ինչ երկեցի կա չէ, ոնց որ հայրենում կոմպլեքսավորվածությունը, Did I live without you? Բախ, էլի Քրիստինե Պեպելյանը, Պեպելյանին երբ տեսնում եմ, ինձ համար բարի լույս ա բացվում. Till all the stars fall from the sky, I'm gonna love you only until the world Վայ, ընգավ հորպորը, հասկացանք հերնես, բայց այդ ոնց ես թևից կաշում, ոնց որ վատ կապով կինո կաշելուց լինես, բակում մաթեմի գրքով պիկնիկ անում, սուրջ էիք պատվիրել, բայ, ձերը չէր, Ես լավ չի տուվով խպի, ես կգժվեմ, եթե վերջում պարզվի, որ Ռոմեո ջուլետն էին սրանք, Մոնտեկի ու ոտով դեպի կաբուլետի, Պյութագորասի թե օրեմը պատատի լավաշի մեջ կեր, այս տղեմ ոնցոր եվրոպացի լինի, զգացիք ռսացավ, գերմանացավ, Հորացավ ու հերացավ. I'm gonna love you only until the world stops turning around. Ձերքը պաչեց, ավել ճիշտ ձերքից գնաց. I promise now and evermore till the end of Չի պետք այս տղոն ուզի, կրվի ժամանակ անկապ, վազմեր ես կող, վազմեր են կող, վազմեր ես կող, վազմեր են կող, Վայ, էլի ինգավ հորպորը, Հահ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